Շնորհակալություն։ Ես ներողություն եմ խնդրում ուշանալու համար, գուցե չեմ բաց եմ թողել, սակայն իմ հարցը վերաբերվում է աշխատավարձների բարձրացման ընդհանուր խոցերի խմբի, դա թոշակառուներն են, ուսուցիչներն են, դասախոսներն են, որովհետև տենում ենք, որ գնահատը տեղի ունենում, և դա մի հարցը, և երկրորդ հարցը, մինիմալ զամբյուղը համապատասխանում է կյանքի, մակարդակի կամ կենցաղի, դրա բարձրացումը նախատեսում եք, թե ոչ, շնորհակալություն։ Երևի այս հարցը ճիշտ կլինի քննարկել աշխատանքի և սոցիալական ապահովության նախարարության բյուջեի քննարկման շրջանակում, բայց նաև, եթե չեմ սխալվում, երեք չէ առաջի օրը, թե երեք քննարկում էինք նաև կրթության բյուջեն, ուսուցիչների աշխատավարձը բարձրանում է, որը ատեստավորման համակարգի ներդերման միջոցով, թոշակների բարձրացման հետ կապված, իհարկե, առիթ ունենանք քննարկել, բայց թոշակների բարձրացում չի նախատեսվել 2025 թվականի բյուջեյով, և բարձրացումը, հնարավոր բարձրացումները կարող են տեղի ունենալ միայն կեշբեքի չափը, անկանխի գործառությունների դիմաց կեշբեքի չափը ավելացնելու միջոցով, իսկ ինչ վերաբերվում է գնաճին, ապա ուզում եմ ձեզ տեղեկացնեմ, որ 12 ամսյա գնաճը այս պահին հավասար է զրոյի, այսինքն մենք չունենք գնաճ, և հետևաբար այդ սոցիալական խնդիրները, որոնք առաջանում են բարձր գնաճի պայմաններում, այս պահին ես չեմ ասում, որ թոշակները և նպաստները իրենք բավարար են ֆինանսավորելու այն բոլոր կարիքները, որոնք մեր քաղաքացիները ունեն, բայց ուզում եմ ասեմ, ես նշեմ, որ ամենայն դեպս գնաճի պատճառով այդ խնդիրները չեն ավելի վատացել, ամենայն դեպս վերջի տարվա ընթացքում, բայց իհարկե այդ ձեր բարձրացած հարցերը վստահ եմ նախարարը նույնպես կլինի այստեղ, և ձեր բարձրացած հարցերին, որտեվ քաղաքականություն որոշող մարմինը իրենք են, կարողանա պատասխանել ավելի ճիշտ, քան ես։ Արձագանքում եք։ Ես ասեմ, երևի թե չգիտեմ, համապատասխանում եմ ձեր հետ, որ գնահատ տեղի չունեցա, սակայն ամենօրվա ռեժիմում առաքյուր անելուց ոնց որ հակառակ պատկերն է, դա մեկ, երկրորդն էլ ես կասեի, դուք իհարկե դասախոսներին չնշեցիք, բայց ուսուցիչների այդ տեստավորումը, որ հանձնում են, դուք գիտեք, ընդհանուր վերաբերմունք է տեստավորում, և ուսուցիչներ կան, որ ընդհանրապես չեն գնում, դա չի նշանակում, որ իրենց աշխատավարձը չպետք է բարձրանա։ Այդ տեստավորումը դա հլը հարց է, դա ճիշտ է կամ սխալ է, բայց ընդհանուր ուսուցիչների աշխատավարձը շատ ավելի փոքր տոկոսն է, չէ՞, հանձնել, ընդհանուր աշխատավարձը բավականին ցածր է։ Շնորհակալություն։ Ես կարող եմ գնաճի մասով արձագանքել, ճիշտ ասած այդ թվերը, որ ես ասում եմ առևտուր անելու հետևանքով չեմ ասում, այլ կա հստակ մեթոդաբանություն, որով հաշվարկվում է, թե ինչքան է գնաճ տեղի ունեցել, և մենք դա հատուկ ինստիտուտներ կան մեր երկրում, ովքեր զբաղվում են այդ թիվը հաշվելով, հիմա ինձ չի թվում, որ իրանք ոչ իրական բաներով են զբաղված, ոչ իրական թվերով են այդ հաշվում, հստակ մեթոդաբանություն կա, կարող ենք, եթե կարիք կա այդ մեթոդաբանությունը քննարկելու, կարող ենք դա էլ անել, հասկանալու համար ինչքան է իրականությունը այդ հրապարակված թվերին համապատասխանում, բայց
Կարող եմ ասել, երբ որ այդ թվերը բարձր են լինում, պատգամավորները սովորաբար սիրով հղում են անում այդ թվերին։ Հետևաբար երևի երբ որ իր թվերը ցածր են, այդ ժամանակ էլ պետք է հղում անենք։